Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականների հերթական թողարկումն է Փարեվցեզի։ Այսօր Արևմտյան Հայաստանի Փանագին օրն է։ Մեծ Հայ Պատմամշակութային Ցերեգույթ։ Արևմտյան Հայաստանի Զավակները, Անդրանիկ և Քրիշալալայաններ։ Հայկական Ինքնություն։ Արևմտյան Հայաստանին Հայերուն Հարցին Շուրջ։ Հայաստան-Ամերիկայի Միացյալ Նահանգներն ուղղորդում կարող է գտրվել դատաշրջանային ենթակառուցվածքներեն Սախարովա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ուտեսպան Եվրոպականության տորտներու հետ դասել է Դավուշին Մարս։ Ոնալիջի գտուց կղզու մոտակայ քչերի դականցած հնագույն ճանապարհ հետնաբերելուն վերաբերյալ տեսանյութը հին է։ Այսօր նոյեմբեր 15-ին Արևմտյան Հայաստանի Փանագին օրն է։ 1916 թվական նոյեմբեր 15-ի ֆրանսիական կառավարությունը գործել որ հայկական լեգիոնը ղեկավարվելու է ֆրանսիական սպաներու կողմեն, բայց որպես օժանդակ զորամաս ֆրանսիական Փանագին մաս չէ կազմելու։ Հայ մարտիկները կռվելու են միայն թուրքերու դեմ և կիլիգիո տարածքը։ Արևմտայության բեգոնեին չվտանգելու նպատակով լեգիոն անվանվեց ոչ թե հայկական, այլ արևելյան։ Լեգիոնը անդամակրվեցավ նաև առաջին աշխարհամարտին փովով անցած բազմաթիվ մարտիկներ, թուրքական Փանագին, հայ գերիներ ու թասալիկներ, ինչպես նաև մինչև հայերուն դեմ իրականացված ցեղասպանությունը փրկվելու համար Ամերիկայի Միացյալ Նահանգներու բանտախտած արևմտահայերի դասարներ։ Երկրած նավարժանքներին 2018 թվական կանոնը շուրջ 4000 հայ և 1000 արաբ կամավորներ են գազնված լեգիոնին երկու քմարտակները մեկնեցան Պաղեստինյան ճակատ և սեպտեմբեր 14-ին գիշեր տեղաբաշխվեցան առաջին քիծը։ Արարայի հարցունքներին կանվանային Թուրքիայի երկրորդ Արդանել այն ճակատին ամենայն անառիկ հատվածներ, որ անգլիական մեծաքանակ զորքեր դեպի հյուսիս առաջանալու համար 18 թվական մարտապրիլ ամիսները 3 անգամ ապարություն փորձեր էին գրավել։ Առանց արարայի գրավման անհնար է սկսել դաշնակիցներում ընդհանուր հարցակումը, որը հաջող երկին բարեկային կազմակերպեին Լիբանանը, Սիրիան ու նաև Կիլիգիան։ Նոյեմբեր 17-ին ժամը 14:00-ին Մեծ Մասրիկի միջնակարգ դպրոցը տեղի կունենա Մեծ Հայ Պատմամշակութային առաջին ցերեկույթը համագործակցության Արևմտյան Հայաստանի կառավարության հետ։ Ցուցահանդեսի մասնակցելու են Մեծ Մասրիկի Գերբարվեստի ստուդիո Սաները, ցերեկույթին իր ժողովրդական գադարումներով լույս կունենան Միասնիկ Ասատրյանը և Սամվել Զաքոյանը։ 30-ամյա հրետանային դիվիզիոնի համանատար Մայոր Անդրանիկ Լալայանը հայրենիքը պաշտպանելի զոհվեր է 44-օրյա պատերազմին ատեն կյանքին գինով պահելով մատաղիս մարտակերտ ուղղությամբ գտնվող Գետակբերում բարձունքը։ Անդրանիկ Լալայանը դիվիզիոնի հրամանատար է նշանակվել 2020 թվական փետրվարին պատերազմի առաջին օրերը դիվիզիոն տեղակայված Էրակնեի շրջանի Գյուլիջա դեղամասը։ Հոկտեմբեր 14-ին Անդրանիկը կտեղափոխվի մարտակերտի և մատաղիսի միջև գտնվող Գետակբերում բարձունքին վրա գտնվող հրամանատարական դիտակետ, որտեղի կոորդինատները կփոխանցեին ըստ իգուն կգտնվող հայտանային մարդգոսներում։ Նույն օրը Անդրանիկը կզանգահարեմ այն ու գսե, որ կնոջ հանի թորնելու հետ դուրս կան Արցախը։ Վալիդան հարցի և թորնելու հետ կտեղափոխվեմ Մոբովյան քաղաք։ Անդրանիկին հայրը Քրիշալալայանը պատրաստվում ընթաց կմասնակցեր վերին թաղավարդի պաշտպանությանը։ Հոկտեմբեր 27-ին թաղավարդյուղին մասմը վերին թաղավարդը անցավ փակվի վերահսկողության տակ։ Վերին թաղավարդը մացին նաև լալայաններու դունը և Անդրանիկի ինքերեզմանը։ Հայրիավորդի լալայաններու մասին կրնակարդավեցն ամենյաթիվ ինգայքը։ Ինչ կապ ունի մուշտիկները հայերուն հետ, մեյորը սակավաթի ժողովուրդներ կնան հպատան իրենց հին արմատներով, Անոս Թումյան հրյանները, չինացիները, եթովացիները, փասկերը և հայերը։ Անհնար է 100% ճշգրտությամբ ասել, թե որքան հին է Հայաստանը, բայց մենք փորձեր ենք վերլուծել ամենատարածված զեսությունները և պատկերացում կազմել, թե որտեղ է կսերեն հայերը։ Ռուս պատմաբան Իգոր Դյանկովը դեսություն առաջացուց էր, որ հայերը պետք է նույնաստին մուշիկներու հետ, ժողովուրդը որը վկայված ասորիներու իսկ ավելի ուշ վանական արձանագրությունները, ինչպես նաև լուվիանցիներու և հնարավոր է հույներու կողմեն։ Արդյոք Իգոր Դյանկովին դեսությունը կհամապատասխանի իրականության հետ, փորձեր ենք պարզել ուսումնասիրություններու միջոցով։ Վերսն Ամենյա TV-ին ուսումնասիրությունը կրնակարդալ մեր գայքը։ Ըստ Փարիզի խաղաղության վերահաջողովին 1415 թվականներով հայության ամբողջական ութական կորուստը 1915 թվական կիներով կազմել է 19,33,192,000 ֆրանսիական ֆրանկ կամ 3,693,239,768 ԱՄՆ դոլար։ Հաշրջողովը նաև պարզել է, թե հայության որ հատվածը ստակիչ կորուստներ գրած է և ասան Արևմտյան Հայաստան գյուղաբնակ հայերուն անհատական ութական կորուստը կազմել է 4,601,610,000 ֆրանկ, քաղաքաբնակներու անհատական կորուստը 3,235,580,000 ֆրանկ, իսկ ոչ անհատական ութական կորուստները 6,761,350,000 ֆրանկ։ Այլյան Հայաստանի և Կովկասյան հայաբնակ տարածքները հայերուն գրածնու ութական վնասներ իրենց մշտական բնակավայրեն տեղահանված հայերուն կորուստները կգազմեն 1,833,872,000 ֆրանկ, տեղահանված հայերուն կորուստները 1,233,600,000 ֆրանկ, հայերուն ութական կորուստները 1,407,000,000 ֆրանկ, ըստ թվերի մեջ ներառված են հայերուն 2025 թվականի գրածնու ութական վնասները։
Եթե Հայաստանի երկրակողմ պայմանավորվածությունը շրջանակի են դուրս Ամերիկայի Միացյալ Նահանգներու Եվրոպական Միության ուղղությամբ խիստ ռիսկի գերթա և կրնակտրվի դատաշրջանային ենթակառուցմանը։ Ըստ մասին չափազանցության ժամանակ հայտարարել Ռուսաստանի Տաշնության արտաքին գործերի նախարար պաշտոնական ղեկավար Մարիա Զախարովան։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Եվրոպական Միությունը շատ դեղեր հանդես կգան իբրև երաշխավոր, բայց քիչ դեղեր անոնց կհաջողվի ինչ-որ կապ ու դրական բան անել։ Հաճախանուն շատ բան կխոստանան, քիչ բան կնեն եւ իրավիճակը կօգտագործեն բացառապես իրենց նպատակներուն համար։ Ռուսաստանը անոնց օրակակն է, հակառուսական քայլերը անոնց համար ճանապարհային քարտ է զսեց Մարիա Զախարովան։ Անորոշ Ամերիկայի Միացյալ Նահանգներու եւ Եվրոպական Միության անդրադարձ են դատաշրջանի երկու ապագայի նկատմամբ։ Անոնց նպատակը փոլոր իրադեմ հանելն է։ Արևելյան Հայաստան Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր թեսպան Քրիստինա Քվինը Եվրոպական Միության Ընտրության Առաքելության է դարձել Դավուշին մարտ տեղեկությունը 25 էջը գահիտնի Հայաստան Եվրոպական Միության Ընտրության Առաքելությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների թեսպան Քրիստինա Քվինը միացել է Եվրոպական Միության Առաքելությանը Դավուշին մարտ շրջաններին բարեկության կորցը Այս կազմակերպելը Իջևան Առաքելության գաղտնիությունն ասված է հաղորդակցության մեջ Հիշեցնենք որ փետրվար 20-ին Արևելյան Հայաստան տեղակայված 100 հոգի են բաղկացած Եվրոպական նոր առաքելություն երկու տարվա մանդատ Առաքելության նպատակն է նպաստել Արևելյան Հայաստանի սահմանամերջ շրջաններում գայունությանը, վստահության, ամրապնդմանը և Հայաստանի ու Փակվի միջև հարաբերությունների գաղափարման ուղղված ջանքերը նպաստող պայմաններուն ապահովմանը։ Եվրոպական Միության առաքելության իտորները ամեն օր 3800 կիլոմետրին վրա բարեկություն կիրականացնեն։ Առաքելությունը գործող գրասենյակներ ունի Չերմուկ, Քորինսկ, Կաբան, Մարտունի, Իջևան և Եղեգնաձոր, ինչպես նաև Կաբի և աջակցության գրասենյակ Երևանին մեջ։ Գտուցվանալիճի 4 կղզիներն է ատոնքի մամարտաբնակ են ուրարտուի հակական թակավորության մերթվագության առաջին հազարամյակ ժամանակաշրջանի վանալիճի ջրի մակարդակը գլոբալ դակացման պատճառով նվազելու պարզվել է վլճի հատակին ճանապարհ կա։ Ճուրեն դուրս եկած ճանապարհը վերջերս հայտնաբերվել ու ամենչապես գրավել է Չավուշօղլի թիմի ուշադրությունը։ Ոչ թե թուրքական կառավարության արտգործ նախարարի, այլ Ռաֆե Չավուշօղլու, որը բնազավթված արևմտյան Հայաստանի Յուսունջու Հիլ համասանի նեգիտության գիտնական է։ Նա պեղումներով զբաղվող խումբի ղեկավարն է, ինչ կներգրավեր մելուս աշխարհի գահ ճանապարհը եւ ուրային կդան է։ Այդ ճանապարհի մոտ 1 կիլոմետր հատված է, որը կկապի ԱՓ գղզին հետ, որը վրա արտին ժամանակ առուցված ամրոցներ, ինչպես նաեւ միջնադարը հայտնված բնակավայր են եղել։ Ճանապարհը կարկելանություն է, հետեւաբար միան կողմանի էր հարթեցվել տարբեր չափերու քարով, որոնց է մնացել միայն խոշորները։ Ցամաքային ճանապարհի նպատակն է թերակղզի վերածված գղզին սնունդը առաջնահերթության իրեր հասցնել, ինչպես նաեւ մարդոց տեղափոխել։ Թուրքերեն գղզին չարբանակը գոչվի հայերեն գդուց, գդուցը լճի միակ գղզին չէ, կան եւս 3 գղզիներ այժմ ամարտաբնակ են, իսկ գդուցին կարևոր նշանակություն ունի, որ հոն հայկական վանք է եղել։ Անոր ավայրակները միջորդս պահպանվել են 3 Արևելյան Հայաստան գործող օնլայն բարբերականը տեսանտացության հետեւաբերնագիրով անալիջին գդուց կուզո մոտակա քջիտակ անցած հնագույն ճանապարհը։ Վերսնամենյաթիվին տեղեկացնել, որ տեսանտը 4 տավա վեգամություն ունեմ, հիշեցնենք, որ ժամանակի ընթացքում, ինչպես արդեն գիտեն, գդուց գղզի դանող ճանապարհը քջիտակ է հայտնվել, սակայն լճի ծանծաղացման ժամանակ այն տեսանելի է դարձել, ուստի հնագետները գիտեն ախտորքության մասին։ Ճանապարհը մարամասն ուսնասելու հնարավորությունը միայն հիմա է ստեղծվել, այն բանը երբ 2011-21 թվականներում տաճաշրջանը երաշտ եղավ ու լիցը սկսեց ծանծաղիլ։ Ճանապարհական կլարի ընդհանրի, որ թուրքական կողմը կնար հայ հնագետներին հրաչակիլ մասնակց հետազոտություններ ու սակայն նման հրաբեր չի եղել։ Հրավարտնենք ու կընտրենք իմանի երգը։ Մացեք, փայլավ։ Նորից ինչպես ուխտավոր, ծունք է միջել քո շեմի, և նայում է լուրցավոր, ավերակված քո տեսքի, ընկած պահի Tem tarcia Duve hashu kestavu U kes nov yes hiatsats Apardu tyan bem lutsu Narir vorus
Kız kez matah kanı.